Հնչական կոմիտեի մեծարվող նախագահ, հարգելի գործընկերներ, շնորհավորում եմ բոլորիս Հնչական կոմիտեի ծառայողի օրվա և Հնչական կոմիտեի կազմավորման 7-ամյակի առիթով։ Կարծում եմ հատկապես մեր պետության զարգացման այս փուլում, երբ մենք առերեսվում ենք բազմաթիվ մարտահրավերների, նորից ու նորից պիտի ընդգծենք պետական ինստիտուտների կայացման և զարգացման անհրաժեշտությունը, և այս առումով ուզում եմ առանձնահատուկ ընդգծել իրավակարգի ապահովման մարմինների աշխատանքի արդյունավետության և որակի բարձրացումը, որը շրջադարձային և առանցքային նշանակություն ունի մեր պետության հետագա զարգացման և մարտահրավերների կառավարման առումով։ Այս իմաստով մենք մեր բոլոր քնչական մարմինների օրերի, հոբելյանների առիթով ընդգծում ենք նախաքննության որակի բարձրացման անհրաժեշտությունը, և պիտի նաև արձանագրել, որ մենք այս առումով ունենք շարունակական առաջընթաց, բայց պիտի նաև արձանագրենք, որ ձեռքբերվածը չպիտի բավարար համարենք։ Այս առումով ես ուզում եմ երկու կարևոր բաղադրիչ ընդգծել։ Շատ կարևոր է, որպեսզի քնչական կոմիտեում և ընդհանրապես քնչական մարմիններում, իրավակարգի մարմիններում, պետական կառավարման համակարգում ընդհանրապես աշխատանքի որակի չափանիշներին բարձրացմանը զուգընթաց, նաև մենք կարողանանք սոցիալական երաշխիքների ավելի հուսալի և ավելի բարձր նշաձող սահմանել։ Եվ սա նույնպես կառավարության որդեգրած քաղաքականության առաջնահերթություններից է, բայց պիտի ասեմ նաև, մենք բոլոր պետական մարմիններում չենք կարող այս ուղղությունը մեզ համար ցանկալի արագությամբ և տեմպերով զարգացնել, եթե այն չզուգակցենք մեր պետական ինստիտուտների արդյունավետության բարձրացման գործընթացով բոլոր առումներով։ Եվ նաև քնչական կոմիտեն մեր երկրի ամենամեծ խոշոր քնչական մարմինն է, և նրա աշխատանքը մենք կարևորում ենք և բարձր ենք գնահատում, և նաև ուզում ենք, որ արդյունավետության բարձրացման խնդիրը երբեք մեր տեսադաշտից չկորցնենք, որովհետև արդյունավետ դարձնել համակարգը նշանակում է, որ կառավարությանը հնարավորություն տալ, որպեսզի ավելի արագ տեմպերով և ավելի համոզված և հասցեական մեծացնել սոցիալական երաշխիքների արդյունավետությունը, աշխատավարձեր և այլն, և մենք ուզում ենք, որ պայմանավորվենք, որ այս հարցը կլինի մեր աշխատանքային օրակարգում։ Սա միայն քնչական կոմիտեի վերաբերյալ չի, սա մեր պետական բոլոր մարմինների վերաբերյալ է, և այս ուղղությունը մենք անպայման պետք է զարգացնենք։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, հենց ասվածի համատեքստում շատ կարևոր եմ համարում, որպեսզի մեր հանրությունը ստանա ամբողջական պատասխաններ 44-օրյա պատերազմի հանգամանքների տեղի ունեցած ամբողջ պատկերի վերաբերյալ։ Իհարկե, չեմ կարծում, թե այդ պատասխանները պիտի ակնկալենք միայն քնչական կոմիտեից, որովհետև ի վերջո ավելի լայն համատեքստ ունի խնդիրը, և կարծում եմ ազգային ժողովի քննիչ հանձնաժողով այդ լայն համատեքստին ավելի ընդարձակ կանդրադառնա, բայց նաև կարևորում եմ պատերազմի հանգամանքների հետ կապված քրեական գործերի արդյունավետ նախաքննությունը, որպեսզի մեր հանրությունը և նաև մեր նահատակների հարազատները կոնկրետ հարցերին ստանան կոնկրետ պատասխաններ։ Ընդ որում, այստեղ որևէ կանխավարկած նկատի ունենալը կլինի ճակատագրական սխալ, պարզապես պետք է ձևակերպված հարցերը ստանան օբյեկտիվ պատասխաններ, որպեսզի մեղավորության կամ ամեղության մասին պնդումները հիմնված չլինեն անհատական ընկալումների և իրավիճակի ողջ ամբողջական
պատկերացման վրա։ Այսօրվա մեր խոսակցությունը մի փոքր ավելի աշխատանքային է ստացվում և որոշակի անհանգստացնող գույներ կան, բայց ես չեմ ուզում, որ մենք հենց այս տրամաբանությունը դարձնենք այսօրվա միակ մասելիքը և ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած աշխատանքի համար, որովհետև նաև պիտի արձանագրենք, որ մեր երկիրը շատ դժվար մի ժամանակաշրջան է ապրում և անցել է այդ դժվարության մեջ շատ լարված և կուլմինացիաներով հարուստ ժամանակահատվածում և այն, որ մենք կարողացանք այս ժամանակահատվածը հանգուցալուծել ընտրություններով, որոնք անցան միջազգայինորեն արձանագրված ձևով ժողովրդավարության չափանիշներին համապատասխան, դա նաև մեր իրավակարգը ապահովող ինստիտուտների գործունեության և ամրության շատ կարևոր արտահայտություն է։ Ես ուզում եմ իմ գնահատանքի խոսքը ասել այդ առիթով և ընդգծել, որ չափազանց գնահատում եմ այն դերակատարումը, որը նաև քնչական կոմիտեն ունեցել է այս ընթացքում։ Ես ուզում եմ ընդգծել, թե ինչի մասին է խոսքը։ Պարզ է, որ քնչական կոմիտեն քաղաքական որևէ բնույթի գործունեություն կամ ներգրավվածություն չի ունեցել, խոսքը նրա մասին է, որ շատ դժվար և խառը ժամանակներում մեր իրավակարգը ապահովող ինստիտուտները եղել են իրենց դիրքերում և ապահովել են պետական ինստիտուտների, պետական գործառույթների և լծակների բնականոն գործունեությունը, չնայած ակնհայտ է, որ նաև իրավակարգը ապահովող մարմինները չէին կարող չազդվել էմոցիոնալ մակարդակից սկսած և միջավայրային ազդեցությունները նույնպես հաշվի առնելով ուղղակի չէին կարող այդ ամենից չազդվել։ Սա ցույց է տալիս, որ այնուամենայնիվ պետությունը հենվում է ինստիտուտների վրա, ինստիտուտները հենվում են անձանց վրա և այս իրավիճակը ցույց է տալիս, որ մեր պետական ինստիտուտներում կան բավարար չափով այնպիսի անձինք, որոնք ամենապատասխանատու, ամենադժվար պահերին կարող են պետությունը դնել ամեն ինչից վեր, պետությունը և պետական շահը, ասել է թե ազգային շահը, դնել ամեն ինչից վեր առաքելությունը, գործառույթը, օրենքի և օրինականության ապահովումը դնել ամեն ինչից վեր։ Եվ ես ուզում եմ բոլորիդ այս կեցվածքի և այս դիրքորոշման համար շնորհակալություն հայտնել, բայց նաև այս ողջ ընթացքում պիտի ասեմ, որ վերլուծությունն է շատ կարևոր, ինչը տեղի ունեցել մեզ հետ։ Եվ այս վերլուծության ամենաակնհայտ հետևություններից մեկը, չկանխորոշելով որևէ բան, իմ կարծիքով այն է լինելու, որ մենք այնուամենայնիվ պետական ինստիտուտների կայացման ոլորտում ունենք որոշակի խնդիրներ և մենք առաջնային պետք է լուծենք այդ խնդիրները, որպեսզի իսկապես ինստիտուտները լինեն առաջնային և առանցքային և անձնական ընկալումները, անձնական մոտեցումները ու ցանկությունները հնարավորինս քիչ ազդեցություն ունենան այդ ինստիտուտների աշխատանքի, նրանց բովանդակության և արդյունքների վրա։ Շնորհավորում եմ կրկին անգամ քնչական կոմիտեի ծառայողի օրվա առիթով և հաջողություններ եմ մաղթում բոլորիդ ի նպաստ գործունեության, Հանուն Հայաստանի Հանրապետության, Հանուն Հայաստանի Հանրապետությունում իրավակարգի, պետության, պետականության, ինքնիշխանության, ապահովման և պահպանության և պաշտպանության գործում, որը ի վերջո հանգում է մեր ժողովրդի, նրա իրավունքների, նրա անվտանգության, կամքի և երազանքների պահպանությանը և պաշտպանությանը։ Շնորհակալ եմ։ Քնչ
միջազգային կոմիտեի ծառայողի օրվա կապակցությամբ իրավակարգի եւ օրինականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար Մխիթար Գոշի մեդալով պարգևատրվել են Վիգեն Մեսրոպյանը, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տարածքային քնչական վարչությունների գործունեության վերահսկողության գլխավոր վարչության պետ։ Ռաֆայել Վարդանյանը, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչության պետ։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով պարգևատրվել է Էդվարդ Կարապետյանը, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնի պետ։ Մխիթարյանը, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության ընդհանուր բնույթի եւ ընտրական հանցագործությունների քննության վարչության հատկապես կարևոր գործերի քննիչ։